Օգոստոսի 6-ին ժամը 00:20-ից սկսած ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր դրամաչափի հրաձգային զինավեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական Սահմանի Գեղարքունիքի մարզի, մասնավորապես Սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ, ինչի հետևանքով հայ դիրքապահների պատասխան գործողություններից հետո ծավալվել է ինտենսիվ փոխհրաձգություն, որը տևել է շուրջ 2 ժամ։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Կարոփալյանը շան օրը գցեց Էրդողանին։ Թուրքիայի ողջ parlamente ցնցվեց։ Հայ ազգը պետք է դիտի դի, դի, սա։ Թուրքիայի մեջլիսի հայազգի պատգամավոր Կարոփալյանը Թուրքիայեն կոչ արել դաթարել գրակի վրա բենզին լցնող երկիր լինել։ Armenpress-ի փոխանցմամբ այս մասին Փայլանը գրել է Facebook-յան իր էջում անդրադառնալով Ադրբեջանի կողմից Արցախի ուղությամբ սանձազերծված ռազմական գործողություններին։ Ղարաբաղում ընդնանում են լայնամասշտաբ բախումներ հայ-ադրբեջանական զորքերի միջև։ Մեր երկիրը Թուրքան պետք է դաթարի գրակի վրա բենզին լցնել երկիր լինել։ Այս պատերազմում չկա հաղթող։ Մեծ վրա վերցնենք գրակի դաթարացման պատասխանատվությունը գրելը Փայլյանը։ Դժբախտաբար Թուրքիայի ղեկավարը ոչինչ չի գիտի իրանցյալի պատմության մասին։ Թուրքիան ստեղծվել է մեծ ստի վրա եւ մեծ հանցանքի վրա։ Թուրքերը հայերի մասին միայն մեկ նախադասություն գիտեն, թե հայերը դավաճաններ են, նրանք դավաճանել են մեծ դրա համար, ենք ստիպված եղել նրանց ուղարկել հեռու։ Նրանք չգիտեն, թե ինչեր են արել հայերը, նաեւ այդտեղ ն հայաց դի պատգամավորներ եւ նրանց երազանքի միասին խաղաց ապրելներ նրանք չեն ցանկանում բաժանել երկիրը որովհետեւ գիտեն որ յուրաքանչյուր քաղաքում հայկար եւ հարկավոր էր գտնել միասին ապրելու եղանակը պատգամավորներն այդպիսի երազանքներ ունեն ես ցույց տվեցի այդ մարդկանց դեմքերը խոսեցին նրանց երազանքների մասին շատ ազդեցիկ ստացվեց ելույթիցս հետո որոշ պատգամավորներ մտոցել եւ հարցնում էին իսկապես հայ պատգամավորներ են եղել խորհթանում ես ցույց տվեցի նրանց որ այդ դուք եք դավաճանել հայերին գետով տվել միասին ապրելու նրանց երազանքը մեծ արձագանքի արժանացավ եւ Թուրքիայում եւ Հայաստանում եւ աշխարի հայերի շրջանում կարօփ հալյան ես հիմա կասեմ թե ով է ծախել ձեր հողերը Պուտինը հենց նոր ծացեց սարսափելի գախնիկը շտապ տեղեկացեք Lraiirket.am-ը <writers> հայտնում է Գորիս-Կապան մարյուղու երկու հատվածների փակման և վերաբացման պատմությունից հետո տեղի ունեցել Պուտինի եւ Փաշինյանի հերախոսածրույցը։ Կրեմլի եւ ՀՀ վարչապետի աշխատակազմի հաղորդագրություններն այս անգամ նույնան նման են՝ ի տարբերություն նախորդների, երբ հայկական կողմի հաղորդագրություններում նշվում էին որոշակի պայմաններ՝ մասնավորապես Գերիների եւ Արցախի ինքնթիվ երբերյալ։ Միջսոցադրության առջնի հանգամանքն այն է, որ Կրեմլի հաղորդագրության մեջ ներառված է Լեռնային Ղարաբաղի Կառավարում ձևակերպումը, ինչը չի կար նախորդ հաղորդագրություններում քննարկվել ընդ Լեռնային Ղարաբաղի Կառավարման ակտուալ հարցեր 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի ԵՌԱԿՕՄ հայտարարություններում ամրագրված պայմանավորվածությունների իրականացման համատեքստում, ինչպես նաև հայ-ադրբեջանական սահմանին ծիրող իրավիճակը ասվում է հաղորդագրության մեջ։ Բանն այն է, որ նոյեմբերի 9-ի ԵՌԱԿՕՄ հայտար այտարարելին որ այդ փաստաթղթով Ղարաբաղի հարցը կարկավորված է Պուտինը Ղարաբաղը ճանաչեց որպես Ադրբեջանի տարածք Արցախի կարկավիճակի հարցնել ՌԴԱԳՆ համարեց ոչ ակտուալ այս պարագայում որոնք են Լեռնային Ղարաբաղի կարկավորման ակտուալ հարցերը Երևանը Մինչ կառավարական ծրագրի ներկայացումը պնդում էր, որ Ղարաբաղի խնդիրը քարքավորված չէ եւ որ Հայաստանը հաղորդակցությունների բացման քննիրը չի քննարկելու միջազգային դրամաբանությամբ, սակայն կառավարության ծրագիրը ներկայացնելիս Փաշինյանը հայտարարել է, որ դրանում կտրուկ ծավակերպումներից խուսափել են բանակցային գործընթացին չխանգարելու համար։ Կառավարությունը ծրագրային փաստաթղթում ըստեության հրաժարվել է Արցախի քննի քարքավորման հարցում պահանջներից եւ նախաձեռնություններից, սпасելով Մինսկի խմբի առաջարկներին։ Գորիսկապան ճանապարհ այդն է ընդունել պատերազմի արդյունքներն ու հհ հանդեպ տարածքային պահանջները 2020 թվականի նոեմբերի 9-ի հայտարարությունը ճանաչել որպես Արցախի խնդրի կарկավորում իսկ 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարությունը հաղորդակցությունների ապաշορջափակումն իրականացնել միջազգային դրամաբանությամբ ռուսական ուժայինների վերահսկողությամբ ինձ ես ոչ թվածելա որ մենք իրար հետ նույն դաշտում են գեղել այն ուժերին ովքեր ժողովրդի ազատ կամարտաիթ մարտի հոչուն դոտում համար են համարել են քաղաքպետական ուժեր։ Եվ Ես ուրիշ բան եմ ասում։ Ես նայում եմ հիմա դուք հեղապողությունից հետո ո՞նց եք եւ ոչ մի այնանձ 압 դուք։ Կամ կոնկրետ նայում անձ 압 դուք։ Էկեք մի հատ նայեք ձեր բոլոր ելույթները Սերգ Սարկիսյանի ներկայությամբ, երբ որ ինքը նստած ա եղել։ Ամենասուր քաղաքական նայեք ձեր տոնը, ձեր բառապաշարը, ձեր wording-ը Եվ համեմատեն քիմիկոյի հետ։ Այո, վայելեք այդ ազատությունը, որ հեղափոխությունը ձեզ ելա։ Բայց գոնե ընդունեք դա։ Ասենք դուք կարայինք Սերս Սարգսյանի ներկայությամբ պետք է ամբողջ քաղաքական կարիերայը ոչ միայն Սերս Սարգսյանի, այլև որևէ վարչապետի ներկայությամբ։ Էկեք նայն կան չեմ վիզիոնները։ Հովիկ Աբրահամյանի ներկայությամբ Ձեր խոսակցության տոնայնությունը, Մյուսների ներկայությամբ Ձեր խոսակցության տոնայնությունը ու հիմա ձեր խոսակցության տոնը։ Ես հասկանում եմ, կարող է այդ աթորից ա որտեղ դուք նստած եք, տենց բանը ոքե շնչում է առաջանում։ Ինչ վերաբերում է աուդիտով հանձնարարողին, տվեք տենամետովա ինչ հանձնարար է, ես այդ հանձնարարողի հարցերը կլուծեմ։ Ուրեմն բացառված է, որ դուք մտածում եք, որ մենք կարանք էսօր Ձեր դեմ, Լուսավոր Հայաստանի դեմ, որևէ, որևէ մեկին հանձնարարություն տա։ Ասում եմ տվեք տենամ գնանք բռնենք պատրինք։ Ինչ է կարᱮ։ Փաստաթուղթը տվեք, ապացույցը տվեք, ինչ չի հայտարարել։ Հիմա հայտարարել եք, որ ձեզ սպառնում են, ես հանձնարարել եմ ԱԱԾ տնորենինել, ոստիկանության պետինել, դա որ զբաղմեն եւ գտնեն, եւ հիմա կգտնենք, եկեք օգնենք գտնենք։ Ինչի՞ դուք մտածում եք, որ ես ձեզ պետի սպառնամ, պարոն Մարոկյան։ Մտածում եք ձեր ավտոն պետք է վառե։ Բայց ձեր հետևից մարդ ուղարկեմ, այդ լուրջ եք ասում։ Այ ուղարկողների առաջ։ Չեմ ուզում կոպիտ բան ասեմ, շատ բարի համբուր, պարտադիր ճի պիտի մեղմ դոզայով եք խոսացեք։ Բայց ես դեմ չեմ։ Ես դեմ չեմ ասում, վայլ եք այս հնարավորություննա։ Հարցակում եք մեզ վրա, մեզ մեղադրեք ամենա բան այդ ինչ նկատներեմ քաղաքական։ Նենց չենք թողի հարցակվեք։ Դուք չեք էլ հարցակվի, ես համոզված եմ։ Ես Ձեզ գիտեմ։ Պարոն Վարչապետ, ուրեմն ես 7 տարի պատգամավոր եմ եղել մինչև հեղափոխությունը։ 7 տարվա մեջ երկու անգամ, չէ, մի անգամ է Սերսակսյանը մտել դալիջ, ապրիլի 17-ին երբ որոշեցել է entrvi Վարչապետ։ Երկու ելույթին հարցում եմ ունեցել, երկու հատ ելույթ եմ ունեցել, իր աշկերտի մեջ նայելով ասելեմ են ինչ որ ես մտածում եմ իր մասին։ Դրանից առաջ եղել է Վարչապետ Կարեն Ղարաբեյան, ելի ասելեմ են ինչ որ ասելեմ՝ իար հետ են եղել մի դաշինքի մեջ։ Դանի ծառաջ եղել հովի է Հովիկ Աբրահամյան, նույնը, Դանի ծառաջ եղել է Տիգրան Սարգսյան, նույնը։ Ես ժամանակին կա իշխանությունը ռոբլեմ առաջացնում հիշողության հետ։ Ասինքն դեպի բաները ո՞ս կա մորանակ։ Այդ ո՞նց է մորածը։ Այդ մոր ո՞րտեղ էինք սփրտնած։ Որ իր ապաշխանը այդ ժամանակ այս սփրտնած Սարգորը բանտերում էի, թե որ անկախ պատգամավոր այդ ժամանակ այս սփրտը հասկամ այդ ի՞նչ վիրավորականը սփրտնած բան։ Ինչ հաբերում է Վանաձորի բանին։ Ես չեմ ասում դուք եք հանձնարարել Ի՞նչ գիտեք ու չեք գտնում։ Էլի ձեր ռոբլեմնա։ Կառավարության աուդիտա գրածա։ Լուսավոր Հայաստանից ովքա աշխատող։ Գտեք, գտեք։ Բա ձեր կառավարությունն է, բա դուք եք իշխանությունում։ Ասա, բայց եք էլ թողտը։ Ինչ տոնով որ։ Մեր սպառնում էինք այդ երկուի ժամանակ այդ տոնով է պատասխանել են։ Ինչ տոնով ասել եք որ ով որ որ փորձի իրավական միջոց դիր առնել եւ ընդ որում նայենք անդրադառնանք ժողովրդի կանքի արբայթմանը։ Այո մենք մի գծի մեջ ենք այդ արումով բայց դրա մասին չի խոսքը գնում խոսքը գնում է մինչեւ այդ որոշումը ուժի մեջ մտնելու քննարկումների մասին եւ այո բոլորը իր